Երևանի փոքր կենտրոնի և մի շարք փողոցներում երթևեկության փոփոխություններ են կատարվելու։ Քաղաքապետարանում քննարկվում է մի շարք փողոցներում երթևեկությունը դադարեցնելու կամ միակողմանի դարձնելու հարցը։ Որպես առաջին քայլ առաջարկվել է Հանրապետության հրապարակին հարող Աբովյան, Նալբանդյան և Արամի փողոցում կիրառել սահմանափակումներ, իսկ Խորենացի փողոցում էլ ներդրվելու են ավտոբուսային առանձնացված գծեր երկու ուղղությունով։ Կիրառվելու է նաև կայանման արգելք։ Ներկայացված առաջարկներին արձագանքել է քաղաքապետ Ավինյանը։ Խոսքը իհարկե գնում է ավտոբուսային նոր գծերի և Սարյան փողոցը միակողմանի դարձնելու մասին, բայց հայեցակարգային կարևոր հարց է հետիոտնային հատվածները ավելացնելու վերաբերյալ, կարծում եմ նույնպես մեր ամենակարևոր հարցերից մեկն է, որը որ կարծում եմ նվազագույնը այս տարի վերջնական որոշումներ պետք է կայացնենք, թե ինչ ուղղությամբ ենք շարժվում։ Ինձ թվում է ամբողջական պատկերն ունենալու համար մեզ նաև հարկավոր է հեծանվային ուղիները հասկանալ և ըստ այդմ արդեն ամբողջական պլան ունենալ, թե ինչպես ենք վերակազմակերպում փոքր կենտրոնի երթևեկությունը։